Բժշկական արդյունաբերության մեջ արտադրվում է բժշկական տարբեր գործիքների ավելի քան 12,000 տեսակ։ Մատակարարման հարցերին օպերատիվ և որակյալ լուծում տալու համար այս համակարգում աշխատող դեղագետ ապրանքագետը պարտավոր է կատարել ապրանքագիտական վերլուծություն, կողմնորոշվել գործիքների անվանացանկում, ինչպես նաև կարողանալ ապահովել գործիքների ճիշտ պահպանումը և իրացումը։ Բժշկական գործիքները պետք է լինեն դիմացկուն, կոռոզիայի, կլիմայական գործոնների, արտաքին ազդակների, մանրեազերծմանը նախորդող մաքրման, մանրեազերծման և ախտահանման նկատմամբ։ Գործիքները պետք է բավարարեն մակերևույթի որակական ցուցանիշներին, այսինքն պետք է ունենան վնասվածքներ, փոսիկներ, ինչպես նաև պետք է բավարարեն էրգոնոմիկ և էսթետիկ բնութագրերին։ Գործիքները պետք է լինեն երկարակյաց և հուսալի, ինչպես նաև պետք է ունենան համապատասխան մակերևույթի փայլի և նյութի ամրության աստիճանը։